Basının yaptığımız örneğin anlamıyla bir rekabet naye anki partner olduğu aynı arkadaşlar bunları yapıyoruz. Başlayacağım bunu yapıyoruz. Как в чем комитет здесь ничего не тут ничего не короче Ես գիտեմ, որ 3 ազգային ժողովի ամբիոնից հնչել է ուղիղ հրահանգավորում անելու այս գործողությունները։ Ես չգիտեի, որ մեր ուժային կառույցները այսքան օպերատիվ են, եւ հիմա մենք տեսնում ենք, որ այդ գործողությունները իրականանում են։ Ավելի ուղիղ հրահանգավորում, ավելի ուղիղ քաղաքական պահանջ ու քաղաքական ճնշում պատկերացնել անհնար է։ Ես չգիտեմ ավելի ուղիղը որն է։ Առաջ եթե WhatsApp-ով էր, հիմա նկատում ենք, որ այդտեղ էլ չգիտեմ առաջընթաց ասեմ թե հետընթաց, բայց այդ WhatsApp-ն էլ է վերացել եւ ԱԺ ամբիոնն է WhatsApp-ի դերակատարումը իրականացնում։ Ես ուղղակի ուզում եմ ուշադրություն հրավիրել իմ գործընկեր Լևոն Քոչարյանի հայտարարությունից հետո եղավ, շատ տարածված հայտարարության մի հատվածը իր քաղաքական գնահատականը, բայց շատ կարևոր էր հայտարարության մյուս հատվածը, որը ստվերվեց, այն հատվածը, որտեղ ինքը ասում էր, որ եթե խնդիրը ունեցվածքի պահպանումը հանգիստ կյանքն է, դրա տարբերակը այս ամեն ինչի մեջ չլինելն էր։ Այսինքն շատ լավ իմանալով ինչի մեջ են, ինչի են ենթարկում իրենց ընտանիքի անդամներին, անգամ անչափահաս երեխաներին մարդիկ ստանձնել են պատասխանատվություն այդ արժեքների իրենց ունեցած արժեքների համար պայքարի։ Ես ուզում եմ ուղղակի մեր հայրենակիցները իմանան, որ եթե ունեցվածք լիներ խնդիրը հանգիստ կյանքը, դրա տարբերակը այս ամենին չխառնվելն էր, որովհետև մենք տեսնում ենք այս ամենին չխառնված իշխանությանը լոյալ մարդիկ ոչ միայն ինչ հանգիստ կյանքով են ապրում, այլ ինչպես են բարգավաճում։ Ուրեմն այս ճանապարհը ընտրելը ոչ թե ունեցվածքի պաշտպանություն է, այլ արժեքների պաշտպանություն է։ Սա է ամենակարևորը եւ այս գործելավոճը հատուկ է բոլոր բռնապետական ռեժիմներին։ Ես այստեղ բան չունեմ ավելացնելու, այսինքն նայեք, բացեք Google-ը, ցանկացած արհեստական բանականություն, հարցրեք ինչպես են գործել որևէ բռնապետություն, որևէ, եւ տեսեք, որ սա այն ճանապարհն է, որ անցել են բոլորը։ Լևոն Քոչյանից այս պահին առնվազն անդադ փոփոխվում է իրենց տանն է, այնտեղ խուզարկությունը շարունակվում է իր 3 անչափահաս երեխաների նաև ներկայությամբ։ Լևոն Քոչյանի կինոով արժեք է ստեղծում Հայաստանում երևի ամենաճանաչված բրենդն է, Պրեգոմեշի մասին է խոսքը, ներխուժել են նաև դիմակավորված անձինք խանութներ, Պրեգոմեշի գրասենյակ, այլ հատվածում գտնվող, ընդհանրապես տեսնում ենք, չգիտեմ էլ ինչ ասեմ, ունեցվածքի խլում էլ չի հարցը, վրեժ խնդրություն եւ նաեւ հայտարարված քաղաքական օրակարգից առաջ ընդդիմությանը ճնշելու, լրացնելու հերթական փորձեր։ Ես չունեմ այստեղ ենք, վստահ եմ, որ նախագահի ընտանիքը առաջի անգամ չի նախորդ սրա միջով ասում, եւ ընդհանրապես ընդդիմադիրները հատկապես 2026 թվականին այս սցենարին պատրաստ են, այստեղ որևէ բան չկա։ Եթե այս մեթոդով են իրենք ուզում, որ Ալիևի սահմանադրությունը ընդունվի, այս մեթոդն էին պատկերացնում, որ կգնանք падգամավորներին կհամոզենք, այս մեթոդն են ворթեգրել, Հայաստան խմբակցության դեպքում դա չի աշխատելու, չգիտեմ, թող ուրիշ բան մտածեն Սրփուի Գալյանը, այնտեղ Դատախազը, Նիկոլ Փաշինյանը, այս մեթոդով Ալիևի սահմանադրություն չեն կարողանա անցկացնել։ Այս մեթոդով սահմանադրական մեծամասնություն, որոնք ընտրություններին չեն ստացել, չեն կարողանալու ունենալ։ Ես չգիտեմ իրենք ինչ են մտածել սա իր անելուց։ Իսկ տեղեկություն եք, բայց անձինք Չեմ։